Ես 9 տարի երեխա չէի ունենում։ Բժիշկներն ասում էին, որ բարդ է, գրեթե անհնար։ Անդադար աղոթքներից հետո Տերն ինձ դուստր նվիրեց։ Եվ 2 տարի անց ես նորից մայրացա, բայց այս անգամ ոչ թե մեկ կամ երկու, այլ երեք սիրտ էր բաբախում կրծքիս տակ։ Լույս աշխարհ եկան եռյակ տղաներ։ Փառք Հիսուսին, 9 տարվա հավատով սպասումի դիմաց 4 երեխա, դեռ։ Այդպես էլ գրել ա, ես որոշեցի հենց այդպես էլ կարդամ, փառք Տիրոջը։ Ու գիտեք ինչ, երբ որ կարդում էի ես վկայությունը, սենց սրտիս մեջ հրաշալի միտք առաջացավ, որ մենք հիմա մեր գլուխները խոնարհենք ու աղոթենք այն մայրերի համար, որոնք որ դեռ փափագում են մայր լինելու։ Դեռ մայր կոչումը իրենց համար երազանք է։ Եկեք միասին աղոթք անենք։ Տեր իմ Աստված, հրաշալի Տեր, հրաշքներ արարող Տեր, ամենահաս փառահեղ Աստված, աղոթք ենք բարձրացնում այն մայրերի համար, ովքեր որ դեռ փափագում են մայր դառնան, մանկան ճիչն են փափագում։ Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով օրհնում ենք, եթե ֆիզիկական պատճառ է, եթե հոգևոր պատճառ է, ինչ որ խնդիր է, անեծք է կամ հիվանդություն է, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով թող դրա արմատները քանդվի եւ այդ մայրերը, ես այդպես էլ ասում եմ, այդ մայրերը իրապես լսեն իրենց մանուկների ճիչը ու գրկեն իրենց մանուկներին։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Անցնի 1 տարի եւ հիշենք այս աղոթքը եւ շատ մայրեր մոտենան իրենց զավակներին գրկած ու վկայեն քո անվան փառքի համար Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Ամեն։ Ես հավատում եմ։ Ես հավատում եմ Հիսուս Քրիստոսի անունով։